Հոկտեմբերի 28-ից 29-ը Ռուսաստանի Դաշնության Կեմերովո քաղաքում անցկացվեց իրավապահ մարմինների աշխատակիցների եւ լրագրողների Վահան եւ Գրիչ միջազգային առաջին փառատոնը, որը կազմակերպել էր Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունը։ Փառատոնի ներկայացված էր իրավապահ մարմինների, մասնավորապես ոստիկանության գործունեության մասին պատմող 1044 նյութ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության հասարակայնության հետ կապի եւ լրատվության վարչության ներկայացրած աշխատանքը, որը պատմում էր Քու ոսկի հանքերից կատարվող գողությունների ու դրանց դեմ պայքարի մասին, օրենքի տարածք անվանակարգում արժանացավ գավաթի եւ դիպլոմի։ Հաղթողների մրցանակները հանձնեցին Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլոկոլցևը եւ Կեմերովոյի նահանգապետ Աման Տուլիևը։ Փառատոնին ու մեր գործընկերների հաղթանակին մանրամասն կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 30-ից 31-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 14 դեպքից բացահայտվել է 11-ը, իսկ խարդախության 4 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2, մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, 1 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի կողմից, որպես անհետ կորած, որոնվում է Չարեցավան քաղաքի բնակիչ 1989 թվականին ծնված Լիլիթ Մինասյանը։ Բոլոր անձանց, ովքեր տեղեկություն ունեն Լիլիթ Մինասյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի բաժին։ Ոստիկանության նոր նորքի բաժնի կողմից, որպես անհետ կորած, որովում է 1935 թվականին ծնված Հրաչիկ Վարդանյանը, որը հոկտեմբերի 26-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Վարդանյանի արտաքին նկարագիրն է, հասակը մոտ 165 սանտիմետրն ի հարավուն կազմվածքով օվալաձև դեմքով։ Հագին եղել է մոխրագույն կոստյում, կապույտ և մոխրագույն վանդակավոր ձմեռային վերնաշապիկ։ Հրաչիկ Վարդանյանը տառապում է ծերունական սկլերոզի վանդությամբ։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հրաչիկ Վարդանյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության նոր նորքի բաժին։ Հոկտեմբերի 27-ին ոստիկանության Կոտայքի բաժնի աշխատակիցները պրոֆիլակտիկ միջոցառումներ իրականացնելիս տեղեկություն ստացան, որ Արինջ գյուղի բնակիչներ 1980 թվականին ծնված Հովանես Հովանեսյանն ու ընկերը, 1963 թվականին ծնված Գագիկ Հայրապետյանը մի քաղաքացու ցապշտակին են երկու բջջային հեռախոս։ Հովանեսյանն ու Հայրապետյանը հրավիրվեցին ոստիկանության բաժին, որտեղ էլ խոստովանեցին հանցագործությունը։ Նախորդ գիշեր ժամը 24-ի սահմաններում Հովանեսյանը հեռախոս գնելու պատրվակով տուն էր կանչել իր ծանոթներից մեկին։ Գնացի բջջային հեռախոսը տվեցի Հովանեսին, արաղը մեկ էլ բաժակն է դրածել, մեկ էլ եկավ երկրորդ ընկերը, նստած խմում էին երկուսով։ Ասեցի գումարը տուր, ես գնամ էլի հովո։ Ասես չասես, մի քիչ նստի, խոսանք նոր կեթաս։ Մի քիչ զրուցելուց հետո սկսել էին հյուրին մեղադրել, ինչպես իրենք են ասում, լավ տղերքին ու քերոպներին հայհոյելու համար։ Եկվորը հերքել էր մեղադրանքները, բայց որպես հիմնավորում Հովանեսյանը զանգել էր մեկին, ում ներկայությամբ էլ հենց հայհոյանքը հնչել էր։ Հովոն քացը խփեց դոշից, աթոռի վրա նստած էր, աթոռից վայր ընկա։ Ընկան գետին, Հովոն թռավ նստավ դոշից, սկսեց ձեռներս բռնել, այդ երկրորդ անձնավորությունն էլ սկսեց սկոճով բերանս կապել և ձեռներս։ Որպես մեղքի հատուցում դժողից խլել էին բջջային հեռախոսները, պատճառելով մոտ 90,000 դրամի վնաս։ Սպառնալով, թե եղածի մասին ինչ-որ մեկին պատմելու դեպքում հաշվեարդար կտեսնեն, բաց էին թողել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 4-րդ կետերի հատկանիշներով։ Հափշտակված հեռախոսներն արգրաված են։ Նախաքննությունը շարունակվում է։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։